ստեղծելու կազմակերպությունները, այնուհետև ֆիկտիվ այդ կազմակերպությունները, այնուհետև բաժնետիրական այդ ընկերության անդամների միջոցով օտարել է բաժնետոմսերը այդ իր կողմից ստեղծված կազմակերպությունների կողմից, այնուհետև կազմակերպությունների միջոցով յուրացրել են այդ գումարները։ Պարոն Հարապետյանը այդ ժամանակ ընդհանրապես ըստ առաջած նեղադրանքի չի եղել։ Ինչ-որ այդ փաստը նախաքննական մարմինը ևս ընդունում է։ Այնուհետև մյուս առարկային է, որ Լևոն Հայրապետյանը տեղեկատվություն է տրամադրել Ռախիմովին։ Առաջին մեղադրանքի բովանդակությունը երևում է, որ տեղեկատվության պարիչում է Ռախիմովը։ Ռախիմովը ամենաիրազեկված անձն է, Լևոն Հայրապետյանը չի կարող ավելի իրազեկված լինել Ռախիմովից, որ ինչ-որ տեղեկատվություն տրամադրել։ Եվ վերջին կայքետը, որ ներսագրում են պարոն Հայրապետյանը, այն որ ինքը պետական մարմնի պաշտպանական անձանց միջոցով փորձել է օժանդակել, որպեսզի Ռախիմովը ազատի քրեական պատասխանատվությունից ու ֆինանսական միջոցներ տրամադրելով։ Եթե այդ փաստը իհարկե լինի, պետք է նորպես մեղադրյալ ներգրավելու որոշման մեջ գրել, որ կոնկրետ այս անձի տվել է այսքան գումար, այսինքն առանձին պետք է լինի պետական պաշտոնատար անձի գոնե մեկ անուն այս մեղադրանքի մեջ չկա, քիչ կարող պատմել մեկ ինչ-որ մի հաշվարկ, բայց այդ մեկը իհարկե չլինի։ Եվ ամբողջ որպես մեղադրյալ ներգրավելու որոշման մեջ արտացոլված է, որ Լևոն Հայրապետյանը դա կազմակերպել է անհայտ անձանց միջոցով, այսինքն ակնհայտերում է, որ ընդհանրապես մեկ անձը ցուցմունք տվել Լևոն Հայրապետյանի գործողությունների վրա, քանի որ եթե ինի անձ լիներ ցուցմունք տվող, ապա անհայտ անձը չէին լինի։ Սա հիմնականի մեջ մեղադրում են պարոն Հայրապետյանին, սակայն եթե ուզում կրկնվեմ, որ եթե ծանոթանում ես որոշման, երբ ես մի բան գրել է սկզնամասում, պրեամբուլա լրի այլ գործողություններ ներսագրել է, երբ որ պատճառաբանել է ինչ անա կատարել, և լրի այլ արարք են վերագրել պարոն Հայրապետյանին։ Պարոն Հայրապետյանին այս պարին մեղադրում են երկու հոդվածներով նախատեսված արարք կատարել է, մեկը դա խոշոր չափերի և կազմակերպած խմբի կողմից յուրացում, միշտ ասում եմ տեքստի մեջ յուրացում, տեքստի մեջ երևում է, որ յուրացումը ավարտելուց հետո է պարոն Հայրապետյանը իհայտ եկել, այսինքն ապիկ գումարը սա հաշտակված է եղել, գործողությունը ավարտված են եղել, եկել են հարկային մարմիններ ստուգում են կազմակերպել, ստուգման աշխատում բացահայտվել է անհասարգությունը, նոր ըստ մեղադրանքի նոր Ռախիմովը դիմել է պարոն Հայրապետյանին, բայց յուրացման դեպքում ինքը ոչ մի առաջություն չի կարողանում։ Հետո մյուս մեղադրանքը դա փողերի լվացումն է։ Փողերի լվացումն է նանով երզում հիմնավորեն, որ գումարները հասնել են որոշ հիմնադրամներին, և հիմնադրամները գումարները որևէ նպատակով օգտագործել են։ Այսինքն եթե վերցնենք միայն այդ հիմնադրամի ստանալու և հիմնադրամի կողմից այդ որևէ նպատակով օգտագործել, դեռ որևէ անօրինական բան չկա, եթե տվյալ անձի տեղյակ չներել, որ այդ գումարները հանցավոր նպատակով են ձեռքերը։ Բայց այդ երկրում այդ հիմնադրամները հիմնվել է բոլորը Ռախիմովի կողմից, և իրեն մեղադրում են պարոն Հայրապետյանին, որ նա խորհուրդ է տվել, թե ոնց կարելի է փողերը փոխանցել հիմնադրամ այդ գումարները, բայց երբ որ նա մեկ տեքստը իրանք միջև այդ էլ իմացել է, այսինքն կարիքը չի են ունեցել Ռախիմովի մեկի խորհրդին, թե ոնց կարելի է փողերը լվանալ, ինքը ըստ մեղադրանքի նա հենց էլ վարվել է, այսինքն ինքը նախորդ ստեղծել է այդ ամբողջը, նշանակել է իրենց անձանց և պլանավորել է որտեղից գումարը ու պետք է գնա, որպեսզի այնուհետև այդ գումարը պատրաստված ստանա։ Սա է նա Պապասյան, դուք այնտեղ մի շատ կարևոր միտք ասեցիք, որ ցուցմունք տվողը եղել է մեկ անձ, ես նրա դուրն էլ արդեն կարծեմ գիտեմ, բայց պարզապես նաև հիշեցնեմ, որ այդ մեկ անձը սենատոր Իգոր Իզմեստևն է, որը իդեպ Սավեսետնիկ, Ռուսաստանի Սավեսետնիկ թերթի թարգմանությունը հիմա մեկ նաև ձեզ կտամ, շատ կարևոր հետագա դիտարկում է արել, որ 2010 թվականին Իզմեստևը դատապարտվել ցմա բանդարության, և կորցնելու բան արդեն չունի, նա տալիս է բոլորին և ամեն ինչ, կարծեմ ես արդեն ամեն ինչ ասվում էր, թե այդ մեկ ցուցմունք տվողը ինչով էր նաև շարգրվում գործողություն Հայրապետյանի կողմից որու տալով բացի, որևէ գործողություն չի մեծացվում, այսինքն չկա մի հաստատող, որ ինքը ստորագրացել է կոնֆորմացիա, այսինքն իրեն են ամեն ինչ ասել, որու տալը, որը հնարավորը ապահովական բազան ստեղծել միայն վկայի ցուցմունքով, որ ասի, որ այս մարդը խորհրդատվել այսինչ գործողություն կատարել է, իսկ ստեղծված իրավիճակով իշխում հայտնելիս այդ անձնավորությունը գտնում է մեկուսամ ծմադա դատապարտված, չէ՞ ես ասում, ծմադա մեղադրում է ծանր հանցագործության մեջ, այսինքն եթե մարդը ինչ-որ մի բան խոստանա, հավատացեք, դրան յուրաքանչյուրին ձեռքերը կարող է ցուցմունք տալ, որ ինքը լսել է, որ ես ճոպիկի որտեղ դրեք կամ փողերը։
Հարցեր տաք, թե